Star News-ը երեք առաջիններ հանդես եկել բացառիկ նորությամբ հայտնելով, որ ապրիլի 22-ին տեղի է ունենում Գևորգ Մկրտչյանի ու սիրելի Քրիստինա Հովանիսյանի հարսանեկան արարողությունը։ Մենք նկատել ենք այս հարսանիքի բոլոր գեղեցիկ ակնթարթներն ու կիսվել դրանցով մեր դիտողների հետ։ Այժմ ներկայացնում ենք մի տեսանյութ, որտեղ երևում է, թե ինչպես են երիտասարդ ու չամուսնացած աղջիկները պայքարում հարսնացուի ծաղկեփնջի համար ու ընկնում հատակին։ Ի վերջո ծաղկեփնջը բաժին է հասնում դերասանուհի Անուշկա Մարգարյանին։ Շատ են տոնը մնացածներ, ուզեմ գոնե երկու օգու բաղ։ Բարև դուստատրություն, ես մտում եմ պատվի արմածովի էր չիտը վերել տրականությունները, մեզ հոսանքները միացերա։ Արմածիկը ուսիմի կանալ, դուստատրություն։ Մենք, երկու, Amen. Տեսեք փորձին է Սուրբ եկեղեցի եկեք Անեմ աղունիկներին Մոտեցի՞ք եք, Thank you.
Կատել եք ձեր հաղորդումը, շատ ուրախ եմ, որ ես եմ ներկայացնում։ Հիմա նկարում եմ մեքենա։ Սարաստի պես ուսավոր եմ շնորհ